Որովհետև ես միշտ լավն եմ տեսել Քոչարյանի օրոք։ Իրեն ասածը ճիշտ է եղել, սուտ բան չի ասում։ Ակնկալում եմ շատ մեծ փոփոխություն, ուզում եմ իմ երկիրս փրկեմ թշնամու ձեռքից։ Ու ես ուզում եմ, որպեսզի իմ երկիրը ղեկավարի հերոս մարդ, որ ղեկավարել է երկու պետություններ, ու ուզում եմ շարունակական բնույթ կրի։ Միանշանակ Ռոբերտ Քոչարյան, միանշանակ, ես իրեն մեջ շատ մեծ ուժ եմ տեսնում։ Հայաստան դաշինքի առումով առավելությունը կարծում եմ նրանում է, որ ի շնորհիվ Դաշնակցության, քանի որ Դաշնակցությունը ինքը արևմուտքում շատ ուժեղ ներկայացված ուժ է, շատ կազմակերպված, ինքը կարա հենց միայն իր ներկայությամբ բալանսավորի արևմտյան ուղղությունը, եւ նաեւ Քոչարյանի անցած ուղին եւ այդ ընթացքում ձեռք բերած վստահությունը շատ կարեւոր նախադրյալ է, որ առողջ հարաբերություններ կլինի նաեւ Ռուսաստանի Դաշնության հետ։